Էրիսա House ռեստորան, գլխավոր հովանավոր։ Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր իմ հյուրն է ճանաչված, սիրված, ժողովրդական, իմ լավ ընկեր, ֆանտաստիկ ձայն Արմջան Նավսյակի, ասա ստոպ, որտեվ գիտես ես երկար կարող շարունակեմ, Արմեն Դավթյան։ Բարի գալուստ Էլիսե House, սա իրոք շատ համեղ է, եթե ուզում ես կարող ես փորձել քո կարծիքը ասել։ Ընտիր, ընտիր, շատ համեղ։ Համեղ է։ Սա քո մրցանակն է հաղթելու դեպքում 60,000 դոլար արժողությամբ։ Գիրքը ընդամենը։ Չէ, մեջն է, մի հատ սենց արա։ Շնորհակալություն։ Պատրաստ ես, գնացինք։ Հյուր են կերթան այս աշխարհից, որտեղից են այս բառերը։ Իմ երգից։ Որ Արի որդից մի բաժանվիր Որ երգն է։ Հարազատ զավակ։ Ապրես։ Այն գնում են ուտելու համար, բայց երբեք չեն օգտագործում ուտելու համար։ Սպասք։ Ապրես, աբսենա։ Քանի գիրք կարող ես դնել դպրոցական պայուսակի մեջ, որպեսզի այն դատարկ չլինի։ Մի հատ որ դրեցինք, էլ դատարկ։ Ապրես։ Պատկերացրու դու նավի նավապետ ես։ Նավի վրա կա 3 բոցման, 2 խոհարար եւ 4 նավաստի։ Քանի տարեկան է նավի նավապետը։ Չեմ անում։ Նավի նավապետն ես, կա 3 բոցման, 2 խոհարար, 4 նավաստի։ Քանի տարեկան է նավապետը։ Դու նավի նավապետն ես։ Ես նավից բախում եմ, ես ջրից բախում եմ, չգիտեմ։ Արմեն, դու նավի նավապետն ես։ Ես եմ նավի նավապետը։ Ախ, ես եմ նավի նավապետը։ Ախ, մի արա, մի արա։ Նոր հասկացա, որ ես եմ։ Բայց մտածում եի, որ вообще կապ չունեմ ես նավի հետ։ Ոնց կարա 39 տարեկան նավապետ լինի։ Դե Արմեն ջան, ինչ ասեմ, չստացվեց։ Կլինի մի հատ էլ փորձենք։ Ես գիտեի 300 օրը ձեռից մեջ կոր էր եկել։ Ասի ես որ քո տանելու եմ։ Բայց ոնց քո երգի վրա այդքան ժամանակ ծախսեցի։ Բայց ասեցի Մահուբի Գևորգ։ Ասեցի, բայց չասեցի որ երգից է։ Բայց ուրիշ երգի վրա է գնացել։ Գիտեմ, դու ուրիշ երգ էիր ասում։ Ուրիշ երգի վրա է գնացել։ Դե լավ, շնորհակալություն։ Էս չէ։ Շնորհակալություն, ես գնացի։ Չէ, բայց ասեմ, մի հատ սկզբից հոտ քաշի, պարտադիր չի որ ամբողջությամբ խմես։ Թթված մի բան կա մեջ, այս ինչ է։ Ուրախ տարի։ Շատ չխմես։ Շատ չեմ էլ կարա։ Մի կու Արեսի ջուր խմի։ Աղումուրեր, էս ինչ է։ Էլիսա House ռեստորան, գլխավոր։